Հեյո, ես Շուշանն եմ եւ այս վիդեոյում կխոսենք ճամփորդել սկսելու մասին։ Ինչ եմ ասում ճամփորդել սկսել, ոչ թե օրինակ ինչպես ճամփորդել հենց հիմա, հենց այս պահին, որովհետեւ տենց չի լինում։ Եթե ուզում եք ճամփորդել հենց այս պահին, հենց հիմա, այնտեղ որտեղ ուզում եք, դրա համար ձեզ պետքա գումար։ Իսկ այս վիդեոյի մեջ ես պատմելու եմ մի քանի եղանակների մասին, որոնք թույլ են տալիս ճանապարհորդել շատ քիչ գումարով կամ երբեմն նաեւ անվճար։ Բայց ես այդ ամբողջով կիսվելու եմ ելնելով իմ սեփական փորձից, թե ոնց եմ ես այդ ճանապարհը անցել, ինչ եմ ես արել, որ ես ճամփորդել եմ 16 երկիր, որը որոշ մարդկանց համար կարա շատ լինի, որոշ մարդկանց համար ովքեր ճամփորդել են 40-90 երկիր, իրենց համար կարա լինի ոչինչ, բայց ամեն դեպքում ես ճամփորդել եմ ու տեսել եմ այդ սիրուն ճամփորդական կյանքը։ Հիմա սկսենք ամենասկզբից, բայց մինչև դրա մասին խոսալ ուզում եմ մի հատ բան ասել, որ չգիտես ինչի, որոշ կազմակերպությունների մարդկանց համար ճամփորդել ցանկանալը այդքան էլ լավ բան չի, այսինքն եթե դու անում ես ինչ-որ մի բան, որ վերջում կարողանաս ճամփորդես, այդ բավականաչափ մոտիվացիա չի։ Այսինքն բացատրեմ, որոշ կազմակերպություններ նեղվում են այն փաստից, որ մարդիկ մասնակցում են իրենց ծրագրերին ճամփորդելու համար։ Ոնց որ ճամփորդելը ինչ-որ տենց շատ վատ բան է, բայց չէ, ես օրինակ կարամ մի ճամփորդությունից ստանամ շատ ավելի շատ գիտելիք, քան մի քանի տարի ինչ-որ մի բան ուսումնասիրելով ու սովորելով։ Այսինքն, չգիտեմ, ճամփորդելը մենակ այն չի, որ գնաս ուրիշ երկիր, գնաս ինչ-որ փաբ, այնտեղ խմես տեղացիների հետ, փարթի անես, հետ գաս։ Ճամփորդելու մեջ շատ հավես բաներ են մտնում ու հուսամ, որ ոչ մի կազմակերպություն չի նեղվի նրանից, որ ես իրենց ընդգրկում եմ այս վիդեոյի մեջ, որովհետև ճամփորդելը շատ կարևոր բան է ու այդ մարդուն դարձնում է մարդ ու զարգացնում է ու ստեղծում է շատ կարևոր արժեքներ մարդու մեջ։ Հենց որ այս ամբողջը հասկանալով եկեք սկսենք։ Այս վիդեոն հատկապես օգտակար է մինչև 18 տարեկան մարդկանց համար, ովքեր դեռ սովորում են դպրոցում ու ինչ-որ հետաքրքրություններ են ման գալիս եւ այլն։ Եկեք բացատրեմ իմ օրինակով, մոտ 14 տարեկանում, երբ որ ես ավարտեցի դպրոցը, ես մտածում էի ինչով կարելի է զբաղվել, ես ուզում եմ դրսում արտասահմանում սովորել։ Ու տարբեր մարդկանցից ճշտում էի ինչ կարող եմ անել, որ տենց գնամ արտասահման։ Ու ինձ բոլորը տալիս են մի հատ կարևոր խորհուրդ՝ արա կամավորություն։ Այդ քո ռեզյումեում, այդ քո CV-ում շատ կարևոր մի հատ կետ է, որ դու արել ես social work, հասարակական գործունեություն, որը կբացատրեմ շուտով ինչ է, ու բոլորը ասում էին, որ այդ ավելի կհեշտացնի իմ ցանկությանը հասնելու ճանապարհը։ Ինչ արեցի ես փորձեցի հասկանալ ինչ կամավորական կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ կան, որտեղ ես կարող եմ անել կամավորություն։ Ի սկզբանե լրիվ անկեղծ լինեմ, իմ եկեք կոպիտ բառով ասեմ, քյար, ես ունեի քյար այդտեղ։ Այդ ճանապարհորդելն էր, այդ ինչ որ տարբեր տեղեր գնալն էր։ Բայց ընթացքում ես ստացա նենց բաներ, որոնք ուղղակի անփոխարինելի են։ Ու առաջին ուզում եմ խոսալ Կարմիր խաչից, որովհետև ես առաջին բանը որ արեցի, այդ գրանցվեցի Կարմիր խաչում կամավոր։ Մասնակցում էի մի քանի ծրագրերի, շատ ակտիվ էի մասնակցում, չնայած որ դրա դիմաց ինչ որ տենց ինձ առանձնահատուկ բան չէր սպասվում, ես սկսեցի սիրել այդ ամբողջը։ Այդ մի հատ կարևոր բան է։ Մի գնացեք ոչ մի դեպքում Կարմիր խաչ, եթե դուք ուզում եք գնալ զուտ ճամփորդելու համար։ Չէ, այնտեղ կան շատ ավելի կարևոր բաներ։ Ես կամավորություն էի անում Չարբախում եւ Արցախ փողոցի վրա հարակացարաններում, գնում էի այնտեղ, երեխեքի հետ խաղեր դասեր էինք անում։ Շատ հավես էր, բայց միաժամանակ շատ դժվար։ Նաև ունենք ծրագրեր տատիկ-պապիկների հետ եւ սիրահարերի հետ, որտեղ քիչ եմ ավելի մասնակցել, բայց իմ առաջին ճամփորդությունը դեպի Եվրոպա եղավ Կարմիր խաչով։ Այդ exchange ծրագիր էր, փոխանակման ծրագիր։ Նաև ես վիդեոյի ընթացքում ասել եմ անգլերեն բառերը, որ դուք հետո հետագայում տեսնեք այդ բառերը, հասկանաք ինչի մասին է խոսքը։ Exchange program, փոխանակման ծրագիր։ Այդ երբ որ օրինակ մի տարի մենք մի քանի հոգով կամավորներով, ակտիվ կամավորներով մեզ ուղարկեցին Գերմանիայի մի քանի քաղաք, որտեղ մենք ունեցանք training, որի թեման էր փախստականներ։ Շատ հետաքրքիր էր, մենք փախստականների էլ հանդիպեցինք, իրենց հետ էլի խաղեր խաղացինք։ Այդ իմ առաջին ամենահավես sense ճամփորդությունն էր, որը որ ինձ տվեց կամավորությունը, բայց նորից չենք մոռանում, ստեղ առաջնային կամավորությունն է։ Կան ծրագրեր, կան կազմակերպություններ, որոնք հենց ճամփորդելու վրա է դրված շեշտը, դրանց մասին նույնպես կխոսամ։ Ու սենց հասարակական կյանքում ես դարձա ակտիվ Կարմիր խաչի շնորհիվ ու սկսեցի այլ ծրագրերում մասնակցել, այլ կազմակերպություններ գնալ։ Ու նաև ես դարձա կամավորության մեծ սիրահար, սենց ահա որ շատ էի սիրում կամավորություն, դեռ իրականում ինչ հիմա սիրում եմ, ինքը շատ հավես բաներ ունի մեջը։ Եթե դուք օրինակ մտածում եք ընկերներ չունեք, չգիտեմ, զբաղմունք չունեք, միանշանակ զբաղվեք կամավորությամբ, այդ ամենաշատ ձեզ ընկերներ ու շատ հավես ընկերներ կբերի։ Երկրորդ տեղը որտեղ ես գնացի, բայց որով ես օրինակ չեմ ճամփորդել, մենակ Հայաստանի տարածքում, բայց այնքան հավես էր, որ ես անգամ այդ անում էի առանց մտքի, որ ուզում եմ գնալ երկրից դուրս ինչ-որ ծրագրի մասնակցել։
Այդ կազմակերպությունը կոչվում է EYP, European Youth Parliament, հայերենով Եվրոպական երիտասարդական պարլամենտ։ Այս կազմակերպությունում լինում են ֆորումներ տարբեր, ուստեղ շեշտը դրված է քաղաքականության վրա։ Պարլամենտ, քաղաքականություն, բայց երիտասարդների համար։ Շատ մանրամասն չեմ կարող ձեզ միգուցե ինչ-որ սխալ ինֆորմացիա տամ, բայց մոտավոր բացատրեմ։ EYP-ն ունենում է ժամանակ առ ժամանակ ինչ-որ ֆորումներ Հայաստանում ու նաև Եվրոպայում մոտ 40 երկրում, որոնց դուք կարող եք մասնակցել նույնպես։ Հավաքվում են տարբեր երկրներից մարդիկ, ուշադրություն, ելի նոր ընկերներ, բայց արդեն տարբեր երկրներից եւ Հայաստանից։ Հավաքվում են տարբեր տեղերից, գալիս են օրինակ Դիլիջանում ինչ-որ ֆորում ա լինում, Դիլիջան, ու այնտեղ սկսում են քննարկել գլոբալ ինչ-որ խնդիրներ, որոնց փորձում են գտնել լուծումներ։ Վերջում լինում է պարլամենտի այդ հավաքը, General Assembly-ն, որի ընթացքում ներկայացնում են եւ անցնում է կամ չի անցնում։ Ու իրական շատ հզոր բաներ ա դրանցով եղել ա որ անցել ա իրական պարլամենտ։ Չխորանամ, ինչ էի անում ես լուսանկարիչ վիդեոգրաֆ էի, որ կամավորություն էի անում, ու այդտեղ ես 2 տարի կարծեմ կամավորություն եմ արել։ Այդտեղով զարգացել է իմ անգլերենը, այդտեղով զարգացել է իմ ընդհանուր հատկանիշները մարդկային, ես այդտեղը EYP-ին ինձ շատ է ձևել, shaped me։ Ոնց կարելի է ճամփորդել EYP-ով, ասացի կան մոտավոր 40 երկիր, որտեղ լինում են տարբեր ֆորումներ, session-ներ, training-ներ, ու պետքա դրանց մասնակցել, որպես կամ media member, այսինքն ֆոտո, վիդեո, գրաֆիկ դիզայն ու ժուրնալիստ, կամ organizer, կազմակերպչական լոջիստիկ գործերով է զբաղվում, ու կա հենց որպես մասնակից, այդ արդեն երբ որ դու մասնակցում ես որպես երիտասարդ, քաղաքականությամբ հետաքրքրվող անձ։ Կան Facebook խմբեր ու կա պլատֆորմ EYP, որտեղ լինում են առաջարկներ, ֆորումներ, որտեղ կարող եք ճամփորդել։ Բայց քանի որ հիմա պանդեմիա է, չենք մոռանում դրա մասին ու ամբողջը ավելի բարդացվել է ճամփորդել, ինչ որ ուրիշ երկրներում մասնակցել ծրագրերի դժվար է, կարող եք սկսել այստեղից, կարող եք սկսել ինչ որ ֆորումներից Հայաստանում։ Դրա համար վիդեոն կոչվում է սկսել ճամփորդել։ Մինչև որ գա այն ակտիվ ժամանակը, որ արդեն կարողանաք գնալ այլ երկրներում, Իտալիա, Իսպանիա, Լեհաստան, չգիտեմ, ամենտեղ մասնակցել ինչ-որ ֆորումների։ Երբ որ դուք գնում եք ուրիշ երկիր մասնակցելու ծրագրի, տոմսը եւ participation fee-ն, որը որ մոտ 50 եվրո է լինում, ձեր վրա է։ Այսինքն դուք վճարում եք տոմսի համար եւ մասնակցության վճար։ Մնացած ամեն ինչ այնտեղ մնալ, վիզա եւ այլն վճարում է EYP-ն։ Հաջորդ կազմակերպությունը, որի մասին ուզում եմ խոսել, կոչվում է APY, Armenian Progressive Youth, հայ առաջադեմ երիտասարդություն։ Եթե սխալ ասացի կներեք, չգտա ինտերնետում ճիշտ ձևը։ APY ծրագրերին ես նույնպես մասնակցել եմ թե Հայաստանում ու թե Հայաստանից դուրս, երկու երկրում, Կիպրոս ու Անգլիա, որոնք անցել են ուղղակի sense շատ լավ։ Ոնց է APY-ում աշխատում այդ ամեն ինչը։ Պետք է առաջին հերթին անդամագրվել APY-ին, որը տարեկան ընդամենը 10,000 դրամի վճար է, եւ դուք դառնում եք անդամ, member։ Եվ այդ մեկ տարվա ընթացքում դուք տեղեկանում եք տարբեր ծրագրերի, իվենթների, հնարավորությունների մասին, որոնց դուք կարող եք մասնակցել։ Հիմա բերեմ օրինակ, կազմակերպվելու է ինչ-որ քննարկում, բանավեճ։ Դուք կարող եք որպես կամավոր լինել կազմակերպիչներից մեկը, կամ լինել լուսանկարիչ, կամ օրինակ վարել այդ քննարկումը։ Տենց հասարակական տարբեր գործեր են, կարող է լինել ինչ-որ ցուցահանդես, հանդիպում, քննարկում, բանավեճ, տարբեր բաներ։ Ու տենց դուք անցկացնում եք լավ ժամանակ, նոր ընկերներ, նոր գիտելիքներ ու հնարավորություն ճամփորդելու, որովհետև ակտիվ կամավորները սովորաբար գնում են ինչ-որ տարբեր ծրագրերի։ Երբ լինում են ինչ-որ ծրագրեր, իրանք post-ում են իրանց Facebook-ան էջում, որ կա sense ծրագիր, դրեք պլյուս կամ գրանցվեք միանգամից, կամ մենք ուղարկենք լինքը կգրանցվեք, ու դուք գրանցվում եք, ես տենց գնացել եմ Կիպրոս, որը որ ընտիր ծրագիր էր, մենք մնում էինք վիլաներում, 4 հոգով, 2 հարկանոց մի հատ վիլայում, պալմաններ, չգիտեմ, ծով, անտիրագույն պայմաններ էր, թեման ընդհանրապես բոմբ էր, թատրոններ թեման, ու մենք այնտեղ համ մայրաքաղաքում Նիկոսիայում ունեցանք դրսում հենց իրանց հյուսիսային պողոտայում շատ հավես ներկայացում արեցինք բոլորի մոտ, հետո մի հատ բեմում արեցինք ու ընդհանրապես ընտիրագույն ժամանակ անցկացրեցի։ Տենց ծրագրերը, որոնք ուղարկում է APY-ը, կոչվում են Erasmus+։ Erasmus-ի հազարավոր ծրագրերից մեկն է, որի նպատակն է ընթացքում ինչ-որ մի թեմայով բան սովորել ու նաև ճամփորդել ընկերներ, հավես experience, հավես փորձառություն։ APY-ով գնացած ես երկրորդ երկիրը Անգլիան էր, Մանչեսթեր քաղաքում,
Անգլիայի մասին ուղղակի խոսք չկա։ Ծրագիրը բավականին հետաքրքիր էր փախստականների թեմայով։ Շատ կարևոր իրականում գիտելիքներ ստացանք։ Ոնց է անցնում, ոնց է այդ ճամփորդությունը, ծախսերը ում վրա են եւ այլն։ Ասեմ միանշանակ լիովին անվճար անհնար է, որովհետև ծախսերը շատ տարբեր բաների վրա են, կա վիզա, կա տոմս, կա մնալու տեղ, ձեռքի փող, participation fee եւ այլն եւ այլն։ Դու վճարում ես տոմսի գումարը, որի 70%-ը հետո վերադարձնելու են քեզ, reimburse են անելու։ Reimbursement փոխհատուցելու են։ Էդ էլ կարևոր տերմին է այս ճամփորդական Erasmus-ի կյանքի մեջ, հենց որ իմացեք։ Այսինքն, եթե ձեր տոմսը արժի 100 եվրո, դուք վճարում եք սկզբում 100 եվրո, առնում եք տոմսը, գնում եք ծրագրին մասնակցում եք, հետ եք գալիս, այնտեղ ոչ մի բանի վրա չեք ծախսում, մենակ եթե ձեզ ձեռքի գումար է պետք, այդ արդեն դուք եք որոշում ինչքան եւ պետքա թե ոչ, ուսաբար պետքա լինում։ Հետո հետ եք գալիս ու ձեզ վերադարձնում են, եթե 100 էր տոմսը, 70 եվրոն ձեզ վերադարձնում են։ Այսինքն դուք ծախսում եք շատ քիչ գումար, մինիմալ ուղղակի գումար։ Մի հատ էլ բացի տենց ընթացիկ բանավեճերից, ցուցահանդեսներից, ծրագրի մասնակցել եմ նաև Հայաստանում, որը որ իրականում կասեի այնքան հավես էր, ինչքան օրինակ Անգլիայի ծրագիրը։ Այդքան հավես էր անգամ Երևանում։ Միտեղ, որտեղ ես միշտ եղել եմ, բայց ծրագիրը ու երեխեքը իրանցով ամեն ինչ sense թույն էր։ Կան իրականում շատ կազմակերպություններ, ես ասում եմ այն կազմակերպությունները, որոնց հետ ես անձամբ ծանոթ եմ։ Այս հաջորդը ես չեմ գնացել դրանով, բայց ունեմ ընկերներ, ովքեր գնացել են ու ինձ ահագին դուր է գալիս։ Կոչվում է Future in Our Hands, հայերեն ապագան մեր ձեռքերում։ That's մի բան։ Ու ստեղ դուք չեք անում ինչ-որ կամավորական աշխատանք, դուք հետևում եք իրանց Facebook-ան, օրինակ, ես Facebook-ան էջին եմ հետևում, ու այնտեղ իրանք ունենում են open call, բաց հայտեր, բաց կանչ, ինչ-որ ծրագրերի մի խոսքով link, որին դուք կարող եք դիմել։ Այսինքն իրանք տեղադրում են լինկերը, դուք դիմում եք, անցնում եք կամ չեք անցնում, բուսամ անցնում եք ու գնում եք այդ ծրագիր, նորից Erasmus, ինչ-որ հավես ծրագրի մասնակցելու։ Erasmus-ում տես ծրագրերը տարբեր թեմաների են լինում, կարող է լինի բնապահպանության թեմայով, կրթության թեմայով, փախստականների թեմայով, թատրոն, արտ, տարբեր են լինում։ Ստեղ ես ամբողջ տենց մանրամասն չգիտեմ, ուղղակի գիտեմ, որ տոմսը սկզբում առնում եք, հետո ձեզ 100% հետ են վերադարձնում ու ծախսերը այնտեղ էլի մնալ բան իրանց վրա է։ Մի խոսքով էլի շատ հարմար տարբերակ է ճամփորդելու ու նոր գիտելիքներ ընկերներ ձեռք բերելու համար։ Ու սենց կան շատ Erasmus ծրագրեր, կան մի քանի խմբեր Facebook-ան, որտեղ ամեն օր մի քանի ծրագիր են post-ում, որ, չգիտեմ, Իտալիայում պետք են 2 մասնակից, այնտեղ Շվեդիայում պետք են 5 իտալացի մասնակից։ Ցավոք հայերի համար շատ քիչ են հնարավորությունները Էտա հիմա, բայց մեկ-մեկ լինում են, նենց որ կարող եք այդ խմբերին միանալ, ես անպայման description-ում այդ ամբողջը կթողեմ լինկերով, ամեն ինչին միանեք գստացեք, ամբողջ ինֆորմացիան այնտեղ կա։ Հետևեք, եթե կա ինչ-որ open call, անպայման փորձեք լրացնել հայտը, այնտեղ պետք է motivation letter, մոտիվացիոն նամակ։ Erasmus-ը նաև ունի վեբսայթ, այնտեղ ամբողջ ինֆորմացիան կա իրանց մասին, ինչքան ծրագրեր, ինչեր ասես կան, ու նաև Erasmus-ի մասին խոսալուց կա մի հատ կարևոր նաև ծրագիր, որը կոչվում է EVS, կոչվում էր, հիմա կոչվում է ESC, Այս ավելի երկարաժամկետ ծրագիր է։ Եթե նրանք տևում էին 5 օր, մի շաբաթ, 10 օր, այս տևում է մի ամսից մինչև մի տարի։ Եկեք ես EVS-ով ասեմ, որովհետև տենց եմ սովոր, EVS-ը ուղղակի իմացեք, որ ինքը անվանափոխվել է, հիմա ESC-ը։ EVS-ը լինում է long term, երկարաժամկետ ու short term, կարճաժամկետ։ Short term EVS ծրագրերը կարող են լինել 1 ամիս, 2 ամիս, long term-ը 8 ամիս, 10 ամիս եւ 12 ամիս։ Կա sense մի բան, դու կարող ես մասնակցել 2 EVS ծրագրի, եթե առաջին ծրագիրը լինում է կարճը, մի ամսով օրինակ, ու հետո դու ունես եւս 11 ամսվա հնարավորություն, որովհետև 12-ից մեկը արդեն օգտագործել ես։ Առաջինը գնացիր 1 ամսով Ֆրանսիա, երկրորդը գնում ես 11 ամսով Շոտլանդիա ու այնտեղ ես EVS անում։ Այդ կամավորական ծրագիրը դու անում ես այնտեղ ինչ-որ աշխատանք, կարող լինի հողագործություն, կարող է լինել երեխաների հետ աշխատանք, կամ ինչ-որ ցանկացած social հասարակական գործունեություն, որ պետք է այնտեղ կատարեք 1 տարվա ընթացքում կամ մի ամսվա ընթացքում, ու ձեզ տալիս են մնալու տեղ pocket money, գրպանի գումար եւ դուք ունենում եք տես ընտիրագույն կյանքի փորձառություն։ Այս ծրագրերին կարող եք մասնակցել թե APY-ից, թե Future in Our Hands-ից, թե Erasmus-ի Facebook-ան խմբերից։ Ոնց ասացի, կան լիքը կազմակերպություններ, որ ունենում են sense ծրագրեր։ Մի հատ էլ կա, որի մասին նոր եմ իմացել, չգիտեմ, կազմակերպությունը թե չէ, կոչվում է Opportunities with Artak,
հնարավորություններ Արտակի հետ։ Ոնց հասկանում եմ, Արտակը ինչ որ բարի մարդ է, ով ուղղակի կիսվում է հնարավորություններով, որտեղ կարող ենք դիմել, ճամփորդել, մասնակցել եւ այլն։ Դրա շնորհիվ ես իմացել եմ մի ծրագրի մասին, որը հատուկ ինֆլուենսերների համար է Սերբիայի մայրաքաղաք Բելգրադում, նենց որ շատ հավես էջ է, կարող եք այդտեղ տեսնել, այնտեղ ինչ նոր հնարավորություններ, opportunity-ներ կլինեն ձեր համար։ Մի խոսքով կան sense լիքը ծրագրեր, որոնց կարող եք մասնակցել, ու հուսամ, որ այս վիդեոն ձեզ կօգնի հասկանալ որտեղից կարելի է սկսել։ Ուղղակի իմացեք, որ հիմնական գործիքը տենց հավես կյանք ունենալու ճամփորդելով ընկերներով եւ գիտելիքով այդ Erasmus-ն է։ Erasmus-ը ունի նաեւ փոխանակման ծրագրեր ուսանողների համար, կարող եք ճշտել ձեր ինստիտուտից կամ համալսարանից։ Միգուցե իրանք ունեն ինչ որ արդեն կոնտրակտ, որ կարող են ուղարկել ուսանողների կամ ընդունել։ Տեսեք, հետաքրքրվեք, փորձեք մասնակցել մաքսիմալ, փորձեք ակտիվ սոցիալական, հասարակական կյանք վարել, դրանից շատ բաներ կսովորեք դուք։ Ասում եմ, այդ միանշանակ իմ փորձից ու միշտ ինձ հարցում են անգլերեն, որտեղից գիտես, ոնց ես ճամփորդում եւ այլն։ Այս ամբողջը ոչ մի տենց ինչ որ յուրահատուկ գաղտնիք չկա։ Վերցրեք այս ինֆոն օգտագործեք ոնց ուզում եք, բայց ուսամ լավ կօգտագործեք։ Եթե ձեր մտքին գալիս են էլի ծրագրեր, որոնց կարելի է մասնակցել, գրեք անպայման կոմենտներում, որ մարդիկ նայեն ու մասնակցեն։ Մի մոռացեք ինձ Instagram-ով follow անել, որովհետեւ այնտեղ ես ճամփորդելուց շատ ակտիվ եմ, ամեն օր շատ ակտիվ եմ ու ասում են, որ հետաքրքիր ստորիներ եմ անում, այնց որ ինձ թվում է ձեր դուրը կգա, գնացեք, հավես ֆոտոներ էլ կան։ Այս վիդեոյի համար այսքանը, շնորհակալություն, որ նայեցիք։ Bye.